Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին, դուք միացել եք Գործարար ալիքին, մեր եթերում սկսում ենք Մայրաքաղաքի զարկերակը։ Տաղավարում աշխատում է Ալբերտ Ավետիսյանը, իսկ իմ այսօրվա հյուրն է Մայր Հայաստան դաշինքի անդամ Սոնա Աղեկյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ընդդիմությունը տարբեր նախագծեր է բերում Երևանի ավականու քննարկմանը, անգամ քվեարկությանը, բայց վերջին դեպքերը ցույց են տալիս, որ ավականու իշխող խմբակցությունը եւ կոալիցիոն խմբակցությունը Հանրապետություն կուսակցությունը, որոնք հիշեցնում մեր ռադիոլսողներին, որ կոալիցիա են կազմել եւ կոալիցիան կազմած ձևով են ղեկավարում քաղաքը, իրենք անգամ այս վերջին նիստին ներկա չգտնվեցին Մայր Հայաստանի բերած նախագծին, որը վերաբերում էր տրանսպորտային բարեփոխումներին կամ ցանկացած այլ ինչ-որ բարեփոխման կամ խնդրի։ Սրա պատճառը ո՞րն է, որ իշխանությունը առհասարակ չի ցանկանում ներկա գտնվել քննարկումներին, որովհետև դրանց հիմքում են մի դեպքում եղել են մինչև 80,000 ստորագրություններ քաղաքացիների, այս դեպքում մինչև 15 թե 17,000 ստորագրություն կար։ Այստեղ քաղաքացուն անտեսելու խնդիր առհասարակ կա թե ոչ։ Այո, այստեղ քաղաքացուն անտեսելու խնդիր կա։ Ընդհանրապես 2018 թվականից մինչ այսօր, երբ մինչ այս միանձնյա կառավարում էր քաղաքը իշխող ԿՊԿ-ն, իսկ հիմա այս 2023 թվականի սեպտեմբերյան ընտրությունները պարզ դարձրեցին, որ հանրապետություն կուսակցությունը ոչ թե ընդդիմադիր է, այլ նախկինում էլ եղել է ելքդաշինքի անդամ եւ ինչպես ցույց տվեց փաստը, նրանք երբեք ընդդիմություն չեն եղել եւ իշխանության հետ կոալիցիա են կազմել, կոալիցիոն ձևով իշխում են քաղաքում, ունեն 4 թաղապետեր, ովքեր կառավարում են վարչական շրջանները, եւ մենք տեսնում ենք, որ Երևան քաղաքում խնդիրները վերանալու, խնդիրները աստիճանաբար լուծվելու փոխարեն ել ավելի են շատանում եւ Երևանցին, Երևանաբնակը, մեր քաղաքի հյուրերը ամենուրեք, ամեն քայլափոխի բախվում են տարաբնույթ խնդիրների։ Ինչպես դուք ճիշտ նշեցիք, նախորդ ավականու նիստում վերջապես որոշել էին, որ արագընթաց կարգով պիտի բերեն Երևանի ավականու Մայր Հայաստան խմբակցության եւ մեր դաշինքի առաջնորդ Անդրանիկ Թևանյանի քաղաքացիական նախաձեռնությամբ ուղևարցի մասին, Երևան քաղաքում ուղևարցի մասին Նախագիծը նախկինում եւս մենք ներկայացրել էինք, իրենք մերժել էին եւ դա էր մեզ հիմք տվել, որ 17 ընդհանրապես քաղաքացիների ստորագրություններն էինք հավաքել, բավականին սեղմ ժամկետում մենք հավաքել էինք ընդամենը 17,000 քաղաքացու ստորագրություն։ Եթե ժամկետը ավելի երկար լիներ, մենք վստահեցնում ենք շատ ավելի ստորագրություններ էինք հավաքելու, որովհետեւ այն իրավիճակում, այն սոցիալական իրավիճակում, որ գտնվում են մարդիկ Հայաստանի Հանրապետությունում, թույլ չի տալիս քաղաքային տրանսպորտից օգտվել շուրջ 3 անգամ թանկ վիճակում։ Իսկ քաղաքային իշխանությունը վստահեցնում էր եւ բերել էր 2024 թվականի մարտի 12-ին նախագիծ, որը իրեն հաջողվեց իր կոալիցիոն ուժի հետ եւ մյուս խմբակների հետ, ում որ անասնագողությամբ դարձրել են իրենց ձեռքի գործիքը։ Նրանց թեթև ձեռքի քվեարկությամբ երևանցիների եւ մեր քաղաքի հյուրերի համար 3 անգամ թանկացրեց հանրային տրանսպորտը։ Մենք ամեն ինչ արեցինք, ուղևարցի նոր նախագիծ բերեցինք, ավականին մերժեց եւ քաղաքացիները իրենց 17,000 ստորագրությամբ ասացին, որ մենք համահեղինակ ենք Երևան քաղաքում ուղևարցը ավտոբուսի, տրոլեյբուսի եւ մետրոյի համար մինչեւ 100 դրամի։ Եվ մեր մասնագետները փաստերի վրա հիմնվելով, նաև ունենալով նախադեպը հարևան երկրների փորձի, որը իրենք շատ են սիրում շահարկել եւ օրինակ բերել, կոնկրետ Վրաստանի եւ Թբիլիսիի հանրային տրանսպորտի փորձը, մեր մասնագետները փաստացիորեն հանգամանալից ձևով հիմնավորելով բերեցինք նախագիծ, որ Երևան քաղաքում մեկ ուղևարցը 65 դրամ է կազմում ինքնարժեքը, եւ սա նշանակում է, որ արդեն իսկ 100 դրամը գերավճար պիտի լինի եւ պետք է տա իրենց հնարավորություն, որպեսզի բարեփոխեն իրականում տրանսպորտային համակարգը, որպեսզի կարողանան տրանսպորտի վերաբերող բոլոր խնդիրները լուծել, նոր հետո խոսել թանկացումներից։ Ի սկզբանե դեմ լինելով Մայր Հայաստանը հենց դեմ էլ ընդհանրապես բոյկոտել էր, այսինքն մենք ասել էինք, որ ցանկացած թանկացում Երևանցու համար սոցիալական արդարություն չէ եւ
դեմ ենք ցանկացած թանկացման, լինի դա կարմիր կետագծեր, լինեն դա տեղական հարկեր, տուրքեր, գույքահարկ, աղբահանություն, առավել եւս տրանսպորտի թանկացումը։ Եվ ինչպես տեսակ, վերջապես իրենք համարձակություն գտան նախագիծը բերելու օրակարգ, բայց համարձակություն չունեցան քննարկմանը մասնակցելու։ Գիտեք, տարբերություն կա, երբ որ քաղաքային իշխանության ավականու ընդդիմադիր եւ իշխանական թևը ներկայացնող կողմերը մասնակցում են կամ իրենց բոյկոտն են արտահայտում։ Ընդդիմությունը կարող է բոյկոտել, դեմ լինել, որովհետեւ հասկանում է, որ դա չի բխում քաղաքացիների շահերից։ Քաղաքային իշխանությունը, ովքեր այս պահին պատասխանատուն են ամեն որոշման, ամեն քայլափոխի կատարվող այս ապօրինությունների, իրենք պարտավոր են լսել, քննարկել, հարցեր տալ եւ հարցերի պատասխանները լսել։ Դուք ինչպես նշեցիք, բոյկոտեցիք, որ հունվարի 1-ից սկսեց թանկանալ կամ բարեփոխվել, ընդդիմությունն ասում է թանկացավ, իշխանությունն ասում է բարեփոխվում է։ Այս գործընթացը ընդդիմությունը սկսեց բոյկոտել, բոյկոտին միացան տարբեր քաղաքացիներ, սրան հաջորդեցին շատ սոցցանցերում տարբեր վիդեոներով, տարբեր կոչերով, անգամ իշխանությունը, եթե որակումներ տանք եւ այդ որակումները վերցնենք համացանցից կամ առհասարակային քաղաքական գործիչներից, ովքեր ասում էին հետ քայլ արեց իշխանությունը 300, եթե մի ուղևորության համար էր սահմանված, դա փոխվեց կամ առաջարկվեց 150-ը եւ այլն եւ այսպես։ Հիմա մեր ռադիոլսողներին ուզում եմ տեղեկացնենք, ինչ փուլում է գտնվում բոյկոտը ու ինչ կարելի է սպասել այդ բոյկոտի գործընթացից։ Այո, իհարկե անդրադառնանք, բայց եթե կարելի է մի բավ ավարտեմ նախորդ միտքս ու անդրադառնանք դրան։ Իշխող խմբակը, իշխող ավականու անդամները չեկան լսելու, թե ինչ է դրված 17000 քաղաքացու ստորագրությունը կրող նախագծի հիմքում։ Զեկուցողը լինելու էր մեր դաշինքի ղեկավարը եւ առաջնորդ Անդրանիկ Թևանյանը, եւ իրենք սարսափեցին պարզապես հարցեր ուղղել եւ լսել այդ հարցերի հիմնավոր պատասխանները Մայր Հայաստան դաշինքի առաջնորդից, որովհետեւ չէին ունենալու մանիպուլացնելու հնարավորություն, որովհետեւ մեր փաստարկները լիովին իրենց ներկայացրած պաշտոնական թվերի, փաստերի եւ մասնագիտորեն վերլուծությունների հիման վրա էին։ Այս սրա համար ՔՊԿ-ն եւ Հանրապետությունը փախուստի դիմեցին եւ վախեցան դեմ արդեմ հանդիպել կոնկրետ փաստերի։ Վերադառնալով բոյկոտի թեմային, բոյկոտը շարունակվում է, ամեն օր էլ ստանում են քաղաքացիներից եւ տեսանյութեր եւ գրավոր հաղորդագրություններ, որ բոյկոտը իրականում շարունակվում է, ուղղակի առանց տեսանյութերի, այսպես։ Պարզապես մեր քաղաքացիները վարորդներին շնորհակալություն են հայտնում եւ բոյկոտում են, այսպիսով փոխանցելով քաղաքային իշխանությանը իրենց անհնազանդությունը, իրենց անհամաձայնությունը, սա սահմանադրական իրավունք է, որ յուրաքանչյուր քաղաքացի ունի խաղաղ անհնազանդության ակցիա իրացնելու, իր անհամաձայնությունը հայտնելու ցանկացած իշխանությանը, տվյալ դեպքում քաղաքային իշխանությանը եւ վարորդներին ի պատիվ պիտի ասեմ, որ չնայած համացանցում մենք տեսանք, որ ձայնագրություններ տարածվեցին, որ վարորդներին սպառնալիքներ են հնչեցրել, որ պետք է վախեցնեք, նույնիսկ անիծեք, դեպքեր եղավ, երբ որ վարորդները անիծել էին ուղևորներին, ասել էին, որ բոյկոտի այդ գումարը հիվանդությունների վրա ծախսեք եւ այլն, նման դեպքերը հնարավորինս արդեն չեզոքացվել են, վարորդները իրենք եւս այս համակարգի դժողներն են եւ վարորդների ընտանիքի անդամներն էլ օգտվում են հանրային տրանսպորտից, այսինքն բոյկոտը բխում է նաև վարորդների, ավտոբուսների եւ տրոլեյբուսների վարորդների ընտանիք անդամների շահերից եւ բոյկոտը շարունակվում է։ Այս մասին են վկայում նաև պաշտոնական այն թվերը, որոնք ներկայացնում է քաղաքային իշխանությունը եւ այսինքն տեսնում ենք, որ ուղևորահոսքերը նվազել են։ Բոյկոտի մի այլ տարբերակ էլ մեր քաղաքացիները մտածել են, պարզապես ովքեր ավելի մոտ են աշխատում կամ ավելի հնարավորություն ունեն չօգտվելու ավտոբուսից ոտքով քայլելու, շատերը փորձում են հնարավորինս չօգտվել ավտոբուսներից եւ տրոլեյբուսներից, իսկ ովքեր էլ ստիպված են օգտվելու, ապա բոյկոտում են եւ չեն վճարում։ Այն քարտերը, որ տեսնում ենք վճարում են, դրանք քարտեր են, որոնք իշխանությունը բաժանել է
եւ իրենց մերձավորներին, ինչպես հայտնի է դարձել ձայնագրություններից մեկի ժամանակ, որ դիսպետչերը ասում է, որ դրանք մեր մարդիկ են, որ ասում են կանգնեցրեք, փակեք դռները չվճարող ուղևորների առջև, եւ նաեւ 5000 հատող տրանսպորտային տոմսեր էլ բաժանվել են արտոնություններ ունեցող խմբերին, ովքեր իրավունք ունեն, արտոնություններ ունեն Երևան քաղաքում անվճար երթևեկելու։ Այնպես որ ես կրկին ազդարարում եմ, որ բոյկոտը շարունակվում է, իհարկե այս գործընթացին հետևելու է նաև իրավական հաջորդ գործընթացը, այս մասին մեր դաշինքը եւ մեր խմբակցությունը հաջորդիվ հանդես կգան նաև լրացուցիչ հայտարարություններով։ Երևանյան իշխանությունները հեղինակել են մի օրինագիծ, որը իրենից ենթադրում է փոփոխություններ Երևանի մասին տեղական ինքնակառավարման օրենքում փոփոխություններ եւ լրացումներ, որոնք հիմնականում առնչվում են տրանսպորտային ոլորտին, քաղաքային տրանսպորտին ավելի շատ կարելի ասել, որով սահմանվում են տուգանքներ մինչև 1 րոպեն վճարելու դեպքում, եթե մինչև 1 րոպեն ավտոբուս բարձրանալուց հետո չվճարի քաղաքացին 15000 դրամ տեսուչների կողմից եւ այլ անձանց քարտերով կամ սարքերով վճարելու դեպքում 18000 դրամ։ Ինձ օրինակ հետաքրքիր է ինչպես եւ ինչ ռեսուրսներով է քաղաքապետարանը առհասարակ պատրաստվում այս ամենը իրականացնել, եթե անգամ ազգային ժողովը ընդունի այս օրինագիծը, որը հանրապետության նախագահի կողմից կվավերացվի կդառնա օրենք, առհասարակ դա արդեն դառնում է հավելյալ աշխատատեղերի ստեղծում, հավելյալ բյուջեի ծախսում, մարդկանց սարքավորումների գնում եւ այլն։ Սա որքանով է խելամտության սահմաններից ներս։ Իհարկե խելամիտ չէ, ինչպես ցանկացած որոշում, որ այս իշխանությունը իրականացնում է։ Դուք հիշում եք, վստահ եմ հիշում եք մետաղադրամ ընդունող սարքերը ավտոբուսների մեջ, թե ինչքան միլիոններ արժեցան քաղաքային բյուջեի վրա։ Ես նշեմ, մենք գրավոր հարցում էինք ուղարկել քաղաքապետարան, որ պատասխանել էին մոտավորապես 89 միլիոն դրամի կարգի, դա 2024 թվականի հուլիսի տվյալներով արդեն տեղադրվել էին։ Դուք նշում եք այն գումարը, որը ծախսել էր այս քաղաքային իշխանությունը 2024 թվականի մարտ ամսին, փետրվարի վերջ մարտ ամսին մետաղադրամ ընդունող սարքեր ձեռք բերել, իսկ մինչ այդ եւս ձեռք էին բերել 2021 թվականին եւ 2024 թվականի փետրվար-մարտ ամիսներին մետաղադրամ ընդունող սարքի գնումը այնքան խելամիտ էր, որ իհարկե չակերտավոր խելամիտ էր, որ իրենք հենց մարտի 12-ին 24 թվականի ավագանու նիստում ուղևարցը թանկացրեցին եւ հաստատեցին որոշումը, որ Երևան քաղաքում միասնական տրանսպորտային էլեկտրոնային համակարգ է գործելու, այսինքն մետաղադրամ ընդունող սարքը դուրս էր գալու շրջանառության մեջից եւ կիրառելի չէր դառնալու, բայց իրենք միլիոններ էին ծախսում այդ սարքերը ձեռք բերելու համար։ Այսինքն ցանկացած որոշում, որ իրենք իրականացնում են, խելամիտ չի կարելի համարել, ընդհակառակը դրանք կարծես անխելամտության սահմաննել են հատել եւ հերթական թալանչիական որոշման նախագիծը օրենքի տեսքով արդեն փորձում է քաղաքային իշխանությունը որպես քաղաքացիներին այսպես ցանցի մեջ, օղակի մեջ պահելու պատանդառուի կարգավիճակում պահելու համար օգտագործել, որպեսզի կարողանան տուգանել։ Ինչ է նշանակում տուգանել մարդուն, ով օգտվում է հասարակական տրանսպորտից։ Սա ընդհանրապես ընդունված պրակտիկա չէ, եւ քաղաքային իշխանությունը փոխանակ ուսումնասիրելու փորձը, փոխանակ տուգանքների մասին որոշումներ քննարկելու եւ այդ որոշումները նախագծելու թող պարզապես շրջի քաղաքում, տեսնի թե Երևան քաղաքում ինչ վիճակում են գտնվում կայանատեղիները, տեսնի որ չվացուցակներ չկան, մարդիկ չգիտեն թե որ ժամին է գալու իրենց սպասելիք ավտոբուսը կամ տրոլեյբուսը, ավտոբուսների սպասարկման միջակայքերը հնարավորինս կարճացնեն, որպեսզի մարդիկ ավելի կարճ ժամանակում գտնեն իրենց անհրաժեշտ երթուղային ավտոբուսը, խնդիրները լուծելու փոխարեն իրենք միայն մտածում են տուգանել, այսինքն մարդուն, քաղաքացուն դարձնել տուգանքի ու թալանի մատերիալ։ Սա գալիս է փաստելու, որ իրենց որևէ որոշում եւ իրենց պաշտոնեական լիազորությունների կատարման հիմքում դրված չէ
քաղաքացուն հայ մարդուն ծառայելու, նրա կյանքը բարեփոխելու, բարելավելու, խնդիրները լուծելու որևէ հիմնավորում։ Փոխարենը իրենք միայն խնդիրներ են ստեղծում, բարդություններ, տուգանքներ եւ թալանչիական որոշումներ։ Այդ օրենքը Աստված մի արասցե, եթե ընդունվեց, Երևանի քաղաքային բյուջեից միլիարդներ են տրամադրելու, որպեսզի պահեն այդ տուգանողներին։ Իսկ ովքեր են լինելու երևանցիներին տուգանողները, ովքեր են լինելու հաշմանդամին, ծերին, թոշակառուին, դպրոցականին, ուսանողին տուգանողները։ Ես վստահ եմ, որ նրանք հայազգի չեն լինելու եւ իրենց կողմից ներգաղթյալներ են լինելու կամ միգուցե իրենց պաշտելի Արևմտյան Ադրբեջանի ներկայացուցիչներն են լինելու, որովհետեւ ես հիմնավոր օդում շրջանառվող այսպես խոսակցություններից կարող եմ պնդել, որ այն անձինք, ում որ իրենք պարտադրում էին բոյկոտի օրերին ներխուժել ավտոբուսներ եւ մարդկանց հրահրել, սադրել, մի քանիսի մոտ էլ ստացվեց կռիվներ անել, այն մարդկանց ում որ իրենք դիմել են, այդ մարդիկ միշտ հրաժարվել են, ասել են, որ մենք ժողովրդի դեմ դուրս չենք գալու, մենք չենք փորձելու ծեր կնոջը դուրս հրավիրել ավտոբուսից, ինչ է թե նա այդ 50 հավելյալ դրամը փորձում է տանել, որպեսզի հաց առնի ուտի։ Հիշենք, որ 50 դրամը կես հացի գումար է, եւ շատ մարդիկ այսօր տրոլեյբուսից օգտվելով չունեն օրվա հացի ուտելու հնարավորությունը, որովհետեւ տրոլեյբուսը 50 դրամից այս իշխանությունը դարձրել է 150 դրամ, իսկ տրոլեյբուսից հիմնականում օգտվում են առավել անապահով սոցիալական խավի ներկայացուցիչները, ովքեր կարող են 2-3 ավտոբուս բաց թողնել, որպեսզի 50 դրամ վճարել եւ տրոլեյբուսով երթևեկել։ Այս մարդկանց համար թանկացնել տրոլեյբուսը, ընդհանրապես երթուղային տաքսիները, երթուղային ավտոբուսներն ու տրոլեյբուսները Երևան քաղաքում եւ փորձել տուգանել այս մարդկանց, սա կանի միայն թշնամին, բայց ոչ երկրի քաղաքացու կյանքը բարելավել ցանկացողը։ Ցանկացած բարելավում իր հետ պիտի բերի հեշտություն։ Այսինքն, եթե սրանք ցանկանում են մարդու կյանքը բարելավել, պիտի մարդու կյանքը բարեկեցիկ դառնա եւ հեշտացնի, ոչ թե բարդացնի եւ հավելյալ խոչընդոտներ ստեղծի։ Եթե թույլ տաք, ես կանդրադառնամ նաեւ Տելսելի ապարատներին։ Տելսելի ապարատները եւս բարդացնում են այդ QR թերթիկների ձեռքբերումը, եւս խնդիր է առաջացնում եւ հավելյալ անգամ գալիս է փաստելու, որ մարդիկ, ովքեր հնարավորություն չունեն անընդհատ զանգելու Տելսել, իսկ շատ ժամանակ էլ այդ հեռախոսը զբաղված է լինում եւ տեղեկացնել, որ գիտեք, մենք 1000 դրամ ենք վճարել, բայց ձեռք ենք բերել 2 տոմս ընդամենը QR, այսինքն մենք 800 դրամ այս պահին կորցրել ենք, այդ մարդիկ օրական բավականին գումար են կորցնում։ Ես շատ եմ հանդիպել տարեց տատիկների, ովքեր խնդիր են ունեցել։ Նաև երիտասարդները գումարը գցել են, հիմնականում երիտասարդները թղթադրամ 1000 դրամով փորձում են 10 մի քանի հատ ձեռք բերել, բայց պարզվում է, որ սարքը տրամադրում է ընդամենը 2 QR թերթիկ, երթևեկելու 2 հնարավորություն, եւ մարդիկ կորցնում են իրենց գումարները։ Սա նշանակում է, որ որևէ բարեփոխման, որևէ օրենքի նախագծի հիմքում հայ մարդու կյանքի բարեկեցությունը բարելավելու նպատակը չէ, այլ մարդկանց կյանքը դժվարացնելու, հնարավորինս շատ նյարդայնացնելու եւ խոչընդոտներ ստեղծելու առիթը։ Իսկ ինչ վերաբերում է աշխատատեղեր, այո, միլիարդներ պիտի տրամադրեն, որպեսզի տուգանողներին, այդ տուգանող կոչեցյալներին ներդնեն ավտոբուսների մեջ վարորդները, որովհետև ինչքան որ կարողանում են, հրաժարվում են դեմ դուրս գալ, որովհետև շատ հաճախ հենց այդ նույն ավտոբուսներից օգտվում են վարորդների ընտանիքի անդամները, հարազատները եւ վարորդներն էլ հայ մարդիկ են, իրենք էլ հասկանում են, որ մարդիկ այնպես չի, որ լավ օրից է, որ հասարակական տրանսպորտից են օգտվում, երբեմն ստիպված են օգտվում եւ մարդը, որը օրավարձով աշխատում է, ունի տարբեր հարկեր եւ պարտավորություններ, որոնք պիտի վճարի,
A կետից B կետը տեղափոխվելու համար 3 անգամ թանկ վճարելուց մի հատ էլ պիտի տուգանվի, որպեսզի իրենք իրենց պարգևավճարների խնդիրները լուծեն, որպեսզի իրենք իրենց թանկարժեք ամենագնացների խնդիրները լուծեն, աղքատությունը հաղթահարեն իրենց գրպաններում, աղքատությունն ու դատարկությունը փորձեն հաղթահարել կրթվելը նորաձև է հայտարարություններով իրենց ուղեղներում, ահա այս ամենը պետք է հնարավորինս շուտ վերացնել, որպեսզի կարողանանք նաև ազատվել այն խայտառակ որոշումներից ու դրանց հետևանքներից, որոնք բերել է այս խայտառակ իշխանությունը մեր քաղաքացիների համար։ Տեսեք, մենք խոսեցինք օրենքի նախագծից, օրենքի նախագիծը երբ որ գնա ազգային ժողով, արդյոք կա նախաձեռնություններ ազգային ժողովի ընդդիմադիր падգամավորների կամ ընդդիմադիր ֆրակցիաների հետ ինչ որ հանդիպումներ նախաձեռնել կամ միասին համագործակցելով, որպեսզի ավականու ընդդիմադիր անդամների կարելի ասել ասելիքը ազգային ժողովում հնչի եւ այն խնդիրները, որոնք դուք տեսնում եք օրենքում, նաեւ ազգային ժողովում լսելի լինեն։ Լիահույս եմ, որ այս օրենքի նախագիծը իրենք կգտնեն իրենց մեջ համարձակություն չմտցնելու ազգային ժողովի օրակարգ, հակառակ պարագայում, եթե հանկարծ մտավ ազգային ժողովի օրակարգ, բնականաբար մենք կփորձենք համագործակցել եւ իհարկե կարելի է կազմակերպել եւ հանրային լսումներ, որպեսզի ավականու անդամները կարողանան հիմնավորել, թե ինչ հետևանքներ, ինչ բացասական հետևանքներ է բերելու այս թալանչիական հերթական օրենքի հաստատումը մեր քաղաքացիների համար, այն որ ասում են օրը գա բարին հետ, այդ օրը թող գա կխոսենք իհարկե։ Քանի որ ես մի հարց էի պատրաստել, որի պատասխան ընթացքում դուք տվեցիք, դա իրենից ենթադրում էր ինչ է առհասարակ ուզում իշխանությունը։ Այդ հարցին դուք պատասխանեցիք, ես ուզում եմ հնչեցնել մյուս հարցը, ընդդիմությունը ինչ առաջարկներ ունի Երևանը այս վիճակից հանելու, առհասարակ այս խնդիրները վերջնականապես լուծելու։ Ինչպես գիտեք, Մայր Հայաստան դաշինքը ի սկզբանե հայտարարել է, որ մեր նպատակը ամբողջական իշխանափոխությունն է, եւ 2023 թվականի Երևանի ավականու տեղի ունեցած ընտրություններին էլ մենք մասնակցել ենք ամբողջական իշխանափոխության օրակարգով, սակայն ստանալով քաղաքացիների քվեն պարտավորված ենք եղել բարձրաձայնել նաեւ քաղաքային նշանակության խնդիրները եւ դրանց լուծումներն առաջարկել օրվա գործող, բայց լիազորությունները ապօրինաբար ստանձնած իշխանությանը, որպեսզի կարողանանք ազատվել այս ամենից եւ ապրել մեր երկրում հնարավորինս հայավարի, հայեցի եւ առանց խոչընդոտների, չկորցնելով մեր ինքնությունը, չկորցնելով մեր ապրելու իրավունքը, մենք ընդդիմությունը որպես իսկ ես խոսում եմ այս պահին Մայր Հայաստան դաշինքի անունից, մենք առաջարկում ենք ամբողջական իշխանափոխություն։ Սրա համար պետք է յուրաքանչյուր քաղաքացի ստանձնի ինքը նաև մասնակիցը լինելու այդ փոփոխության։ Դրա համար է մեր կարգախոսը միացիր, որ փոխենք, որովհետև առանց մեր քաղաքացիների մասնակցության եւ նրանց մասնակիցը դառնալու մենք չենք կարողանալու հասնել մեր բաղձալի նպատակին։ Այսինքն յուրաքանչյուր քաղաքացի, ով ցանկանում է, որ երկրում տիրի օրենքը, լինի օրենքի գերակայություն, լինի սոցիալական արդարություն եւ Հայաստանի Հանրապետությունը մնա որպես Հայաստանի Հանրապետություն եւ զարգանա տնտեսությամբ, ուժեղացնի ու հզորացնի իր բանակը, վերգտնի երբեմնի հաղթանակներն ու ոչ թե մեզ ծաղրեն, որ կրթությունը նորաձև է, այլ իրականում ունենանք այնպիսի կրթություն, որտեղ նորից հայրենասեր ու հայրենիքի տեր զավակներ կդաստիարակվեն, ապա սրա համար մենք ասում ենք միացեք, որ փոխենք եւ ամբողջական իշխանափոխության օրակարգն է սեղանին։ Շնորհակալ եմ շատ, որ իմ հյուրն եք, բավականին խնդիրներ քննարկեցինք, որոնք հիմնականում հուզում են Երևանում ապրողներին, Երևանի քաղաքացիներին, որոնք ամեն օրվա կտրվածքով բախվում են այդ խնդիրներին։ Իսկ ես հիշեցնեմ, որ դուք դիտում կամ լսում եք Մայրաքաղաքի զարկերակը։ Տաղավարում աշխատեց Ալբերտ Ավետիսյանը, մենք քննարկում էինք երևանյան թեմաներ։ Կհանդիպենք